Մայրաքաղաքի բազմաթիվ հիմնախնդիրների շարքում ծավալային և մտահոգիչ լինելու առումով գերակա է ներքաղաքային ճանապարհների հարցը, որը տարիներ շարունակ չի կորցնում իր արդիականությունը։ Որքան էլ պետության կողմից տրամադրված ֆինանսական միջոցներն ու մայրաքաղաքում արդեն իրականացված աշխատանքները վկայեն հարցին համապատասխան կառույցների լուրջ վերաբերմունքի մասին, այդուհանդերձ անբարեկարգ ճանապարհների թիվը մայրաքաղաքում դեռևս մեծ է։ Այդ ուղղությամբ պետությունը պարբերաբար գումարներ է հատկացնում, և այս տարին էլ բացառություն չէր։ Քաղաքաշինության նախարարության մամլոբաժնի տրամադրած տեղեկությունների համաձայն 2015 թվականին պետական ծրագրով մայրաքաղաքի մի շարք փողոցներում իրականացվել են բարեկարգման ու ասֆալտապատման աշխատանքներ։ Մասնավորապես բարեկարգվել են Նելսոն Ստեփանյան կնունյասների փողոցների միջև ընկած Գարեգին Նշտե փողոցը, Մխիթար Սպարապետ, Շիրվանզադե, Կասպարով և Մկրտչյան փողոցները։ Մեծածավալ աշխատանք է կատարվել Հեքիմյան փողոցում, բարեկարգվել է համար 7 և համար 11 շենքերի հարակից տարածքը, իրականացվել ասֆալտապատում։ Մասնակի բարեկարգվել է Հակոբյան փողոցի որոշ հատվածներ, իրականացված աշխատանքների պատվիրատուն և վերահսկողության պատասխանատուն քաղաքաշինության նախարարությունն է Կապալարուն քարավան սահմանափակ պատասխանատվությամբ կազմակերպությունը։ Նույն Կապալարու կազմակերպության կողմից բարեկարգման աշխատանք է տարվել մայրաքաղաքի թիվ 1 հիմնական դպրոստանող ավտոճանապարհահատվածում և Մայթերում։ 2015 թվականին պետական ծրագրով բարեկարգվել և ասֆալտապատվել են նաև Ստեփանակերտի կենտրոնական ազատամարտիկների 13 և 15 շենքերի բակերը, ինչպես նաև բարեկարգվել են Գեորգ Չաուշ փողոցի որոշ հատվածներ։ Այս ամենից բացի Ստեփանակերտի մի շարք փողոցներում Արցախ ուղի և Ճանշին վերանորոգում Փակ բաժնետիրական ընկերությունների կողմից իրականացվել են մայրաքաղաքի մի շարք փողոցների ավտոճանապարհների փոսային ծածկի վերանորոգման աշխատանքներ։ Սակայն մայրաքաղաքի մի շարք փողոցներ առանձնապես ծայրամասերում դեռևս սպասում են իրենց հերթին։ Այսպես օրերս ահազանգ ստացանք Իվանյան փողոցի երկրորդ նրբանցքի բնակիչներից, ովքեր տարիներ շարունակ ապրելով մայրաքաղաքի ծայրամասում ստիպված են նման ճանապարհներով ամեն օր աշխատանքի կամ դասի գնալ, փողոց դուրս գալ կամ պարզապես տուն վերադառնալ աշխատանքից հետո։ Անբարենպաստ եղանակներին էլ կպչուն ցեղն ու հարակից փոքրիկ բլրակներից հոսող անձրևաջրերը գրեթե անանցանելի են դարձնում ճանապարհը։ 10 տարի է ստեղ ապրում ու միշտ էլ ցխայինում չեմ կարողանում գնալ աշխատանքի։ Ամեն անգամ ցեղտ եմ դառնում, ցալաֆանե եմ հագնում կոշիկներից վրովը։ Դիմել եք, չեք դիմել։ Դիմել եք, ես նույնն ա։ Բայց եկել են, նայել են, խոստումներ տվել են, տվել են, բայց հիմա ցեղա, չեք կարող գնալ։ Նույն վիճակն ա։ Մի ամիս առաջ ենք քաղաքապետի մոտ եկել, դիմել ենք, ծեր մեր տեսնում եք ճանապարհին վիճակ, կառուցման օրից մինչև սուր այդ նույն գյուղն ա, ցեղը նույնը, տարբերություն չկա։ Սխալ կառուցալ են, դիել մնացալ է։ Սխալը սարքում չի մինչև սուր։ Իսկ թաղամասը մեծ է։ Թաղամասը մի փոքրիկ թաղամաս է, 300 մետր է ընդամենը։ Մինչև այն շենքը ասֆալտն է, այս փոքր հատվածը թողա։ Մին 2 օր առաջ եկա ստեղ մի հատ խողովակ տեյալ ջրահեռացման։ Դստեղ էլ պիտի խիճապատեին, չկա մինչև սուր չկա։ Նույն պատմությունը 2006 թվականից այս ճանապարհը։ Այդ նույն վիճակը մենք, ես հատ 10 տարի է։ Արդեն 10 տարի է այստեղ ապրում։ Ես ինքս Բայստազորի սպայեմ, ներքին գործերի նախարարությունում ծառայալ։ Հիմի սեն նույն վիճակն է, 10 տարի է, նույն վիճակն է, գաշ չունենք, ունեմ փորներ, ամեն ինչ ունեմ ստեղ, վերասում եմ, բայց ոչ մի բան չի փոխում, ճանաչում են, հա, կանենք, ես մեկ եմ մեկ, բայց ոչ մի բան չի փոխում։ Նույն շարունակությունն ա գնում, նույն վիճակն ա, նույն ցեղի մեջ ենք։ Տունը վերցրել ենք մենք 96 թվականին, կառուցել ենք, այն ժամանակ ճանապարհ չի եղել, ներքևով ա եղել մոտավորապես ճանապարհի նման։ 96 թվականին այս ճանապարհը փրսարկել են շատ խախտումներով, մինչև հիմա ցեղա։ Ամառը խոշի ա, սաղ փոշի ա նման, այդ տները, դե տունը կառուցել ենք, երկու տղա ունեմ, իրենց համար եմ կառուցել։ Դե տեսեք ինչ վիճակա, տունը ինչ վիճակա, փողոցը ինչ վիճակա։ 30 մետր պատպորնի պատ եմ դրել, 60-70 սանտիմետր հաստության վրա, որ ես ջրերը չթափի տունը, թե հայա, թե մեր նայեք, անձրևը գալիս աստեղ պլաժա դառնում, ռուսի ասած։ Ամառը գորտեր են լինում, սաղես, բանը։
Դա մեր բանն է, դա որ ճանապարհը սա կնգոն է։ Թաղամասը նախկինում կոչվում էր Արևելյան, շատերն այստեղ վերջին տարիներին են բնակություն հաստատել, բայց այս փողոցը միշտ էլ այս վիճակում է եղել, նշում են բնակիչները։ Նոր տներ այստեղ տարեստարի ավելանում են, բնակիչները շատանում, սակայն գեղեցիկ առանձնատներից այս կողմ ջրափոսեր են և քարուքան ճանապարհ։ Բնակիչներից ոմանք փորձել են նաև սեփական միջոցներով և ուժերով հարցին լուծում տալ, սակայն ապարդյուն, այստեղ անհրաժեշտ է կապիտալ վերանորոգում։ Մի քանի անգամ ես գրավեր եմ բերել, ես փոսերը բանը ծածկել, բայց օգուտ չանում։ Դե մենք էլ ախորը գիտեք, որ մեր պայմանները ոնց են մեր Ղարաբաղցիները, այդքան մեզ հնարավորություն չունենք, որ մեր հաշվին մեր ճանապարհը սակենք։ Մերն ավոր պետությունը մի քիչ Ուժանդակի գոնե մենք այս քանդը սարքել ենք։ Քաղաքաշինության նախարարությունը գալիք տարում եւս Մայրաքաղաքի փողոցների բարեկարգման ծրագրերի շրջանակում իրականացնելու է աշխատանքներ, սակայն արդյոք դրանք բավարար են լինելու մտահոգիչ այս հարցը լուծելու համար, հազիվ թե։ Իվանյան երկրորդ նրբանցքի բնակիչների համար օրախնդիր է դարձել նաեւ մեկ այլ հարց։ Տների մի մասը գազաֆիկացված է, սակայն ձմեռային սեզոնին գազի ծավալներն այնքան քիչ են, որ հազիվ են հերիքում հավելյալ ջերուցման միջոցների հետ մեկտեղ։ Իսկ որոշ առանձնատներ բոլորովին գազաֆիկացված չեն, խոստումներ ամեն տարի լինում են, սակայն սայլը տեղից չի շարժվում։ Նայեք, գազը լինյան գալիս է, 4 ընտանիքի գազ ունեն, բայց արդեն ցրտերն ընկնում է, բանյան տակչիրը չի աշխատում, չի տակացնում։ Գազ չունենք, ինձ գազ չունեն, մի մասին գազ ունեն, ասես ժողովրդին, այն կողմին։ Այն ժամանակ ես իբրև մի տունը առաջի տունը իմնա, բայց այն վերջից 20-ն եկալ, միջև հիմա չունեմ։ Կողքի տունն էլ կառուցված, մնացածն էլ կառուցա, վերևինն էլ, բայց էլ նույն վիճակն է։ Հա, կգանք, կանենք, իբրև քաղաքի մեջին ենք ապրում, բայց 10 տարի է, մեր գյուղը վեր գյուղ է, 10 տարի է գազ կա, բայց Ստեփանակերտն է, մեջին ես գազ չունեմ։ Գազը ծմռնում աշե չի հերիքում, հերիք չա, ոտը երեշենք անում գազը ցիկտուալ, մենք էլ թազալ լինյային ցիկտուալ պերալվան նրան կեսում, ասում այդ փող չկա էլ դաշի կյանք ստի շորտանք, տելտի իմ վնարա։ Մու խնդրում եք ինչ, մու կելեք մատիկլի ախար, խող ենք կենամ, պարիկամ ակյամ, պարիկամ էլ չկյամ ծմարը, մեջ մու կկարմ կյանք, մեջ չուրան կկարմ կյանք, հետ մին ընգյունավ լավա, բայց մին ընգյունավ էլ պիսա։ Խնդրում եք, լիվ, խնդրում եք վեր միջոսներ ձերնակին ախարում, մու կել կարենք, լիվ, մարդավարի մինտեղ քենակ մինտեղ յան։ Հարցի վերաբերյալ Արցախգազ ընկերությունից մեզ տեղեկացրին, որ համապատասխան ֆինանսական միջոցների տրամադրման դեպքում կամ պետպատվերի շրջանակներում ընկերությունը կպարտավորվի իրականացնել այդ աշխատանքները, սակայն առայժմ կառավարության համապատասխան կառույցի կողմից նման խնդիր չի բարձրացվել։ Ինչ վերաբերում է գազի ճնշման տատանումներին, մեջբերում եմ, Արցախգազ փակ բաժնետիրական ընկերությունում գործում է 104 վթարակարգավորական ծառայություն, եւ վերոնշյալ հարցով թաղամասի բնակիչները կարող են դիմել համապատասխան ծառայություն։ Այսպես են մեզ պարզաբանել Արցախգազի հասարակայնության հետ կապերի բաժնից։ Այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ այս թաղամասի խնդիրների մասին այստեղ ընդհանրապես տեղյակ չեն։ Հպարտությամբ ենք արձանագրում, որ կենցաղային նման խնդիրների բարձրացմանը զուգահեռ մեր համակարգացիները քաջ գիտակցում են այսօր մեր երկրի առաջ ծառացած ավելի գլոբալ ազգային պետական կարևորության ռազմավարական հարցերը։ Գիտակցելով հանդերձ ակնկալում են աջակցություն եւ ըմբռնում նաեւ իշխանությունների կողմից։ Ուզում եմ ինչ պայմաններ եմ ունի, առաջինը մեր դիրքերն է, մեր սահմանն է, մեր զինվորներն են, մեր պաշտպանությունն է, համատանգությունն է գլխավորում։ Բայց ես այլ հարկավոր է։ Շաղել ծառայում են, մուքել ենք ծառայության մեջ, հալա ես ծառայությունից տուշեք աշում, գոզի 10 տարեց ավիլա ես թոշակի եմ անցել, բայց էլ մեկ է, այն եմ ժիմորական պարտականություն է սնելիս, երբ կանչում են, երբ ինչ-որ պետք է անում եք։ Նույն բաները մուքում չէ անում, նույն գուքարկն ուզում, նույն հողարկն ուզում, ինչ-որ տրանսպորտային միջոցների գուքարկա, եվ այլն, սաղ Այդքանը նույնը ինչ որ քաղաքի ցենտրն է տամ, մուք չենք տամ չենք, հələ մուք ես ավելի շատ եմ տամ։ Իբրև հողատարածքը մի քիչ շատ է։ Բայց այդ հա պայմաններ չեն ստացվում։ Որպեսզի մարդիկ նորմալ ապրեն, հիաստափի ուշ լի ոչ մի բանի չէ։ Մեկ ասում չենք թողել են գնանք, ես կյանքում չեմ գնա։ Գազը քեսի չկա, այդ տեսիք, հանեցիք, այս մարդկանց գազ չունի։ Գոյողագիծը չկա, մայթերը չկա, հենապատերը չկա, ասֆալտապատած չի, այդքանը չկա, հերիք չի, հələ ցխնել կորած ենք։ 96 թվին ենք այս ուշաստիկը երկար այստեղ, 96 թվին մինչև մենք այս գոյողի կա, այս հղը կա, հղեն կա, հղեն քանդալեն սարքալուն, բայց կարոջի Ղարաբաղ ծոսած ծորը սարքալուն, ցխը, անհնարին է։
Ես մոտիկ մագազին կա, ես մեզ մագազին ունենք, խանութնելա դժեր կինան, կարմիս կինաս։ Կինամս ծեղ ու տարած կյամա, առավոտը ծեղ, կեսվերեն ծեղ ու գյունը ծեղ, անանարին ալիստի ապրելը։ Դուզն ասաց ենալո խասալ նարդեն, ինչ այսչի, առաջերթին բանակ նա քաղաք են կենտրոնը հասկանալի է, բայց մոք էլ չէ, ես քաղաքի բնակիչ։ Կերտելով իր անկախությունն ու ազատությունը, ամեն մի արցախցի ուզում է ապրել բարենպաստ, հարմարավետ եւ բարեկարգ պայմաններում։ Սա նրա իրավունքն է եւ արդար պահանջը։